Մենք եթերում էինք, պարոն Գրիգորյան, ձեզ սպասում էին, գրում են լինելու եթե ոչ, այո, արդեն երբ պայմանավորեցինք պարոն Գրիգորյանի հետ, անգամ եթե անոնս հետ չտանք, պարզ է, որ ամեն երկուշաբթի 4-4:30 մենք հանդիպում ենք, շնորհակալություն պարոն Գրիգորյան, որ համաձայնեցիք գալ։ Սյունիքի հանձնման process-ը շատ արագ սկսվել է Սիսիանի ուղղությամբ դեպի Նախիջևան, հակասական հայտարարություններով, սպտով մանիպուլյացիաներով խաբում են հանրությունը տեղյակ չի ինչ է կատարվում, ոչ զոհերի մասին գիտեն, ոչ գերիների մասին գիտեն, կացկատու անհասկանալի կամ իշխանահաճո ինչ-որ հայտարարություններ են անում։ Այսօր Նիկոլն ասել էր, որպեսզի Facebook-ում ինչ-որ վաղ մեծ հարցազրույց տա, ասուլիս տա, ինչ ասում են այնպիսի հայակների շարանակցել ինքն էլ պաշտպանել, որ տես բան ասի, բայց իր համառությունն իմանալով հանդերձ ինչ եղել։ Սյունիքում ինչ է կատարվում, ես գիտեմ, որ ամեն անգամ գալով նոր թարմ ինֆորմացիա եք փոխանցում, մենք գիտեք, որ ունենք մոտավորապես 50-56 զոհի մասին է խոսում, 30 գերիների մասին է խոսում, նաև դուք գիտեք, որ Տարոն Սարգսյանը գերիների վերադարձնելիս գերեվարվել է եւ խոշտանգված վերադարձվել է 2 օր առաջ այրեն հողին հանձնեցին, մենք այսպեսի վիճակ։ Ինձ միացեք, որ բանը ինքը ես նկատում եմ Նիկոլ Փաշինյանը փոշմանել է, որտեղ իր մասին հայանքները կարդացել, դեպի մարդը սովոր է։ Ես տենց եմ հասկանում, դա ինքը փոքրուց սովոր է նսեմացրած լինել, եւ հիմա այն ինչ որ մենք տեսնում ենք վերջի 3 տարին, դրա հետևանքներն է։ Դա բացարձակ ֆրեյդիզմը, դա գիտությունն է, հոգեբանությունն է, մեկը որ սովոր է նսեմացված ապրելու, ինքը իր կողքը հավաքում է իրապես մարդկանց, то есть անպատիվ, անարժանապատիվ նսեմացված, որոնք որ սովոր են դες նսեմացված ապրելու։ Այդ կներեք, այդ մենք ենք մեզ վատ զգում, երբ որ մեր երկիրը ուզում են դարձնել Ադրբեջանի եւ Թուրքիայի հարճ։ Իրանց համար դա բացարձակ նորմալ իրավիճակ է, բացարձակ։ Եվ երկրորդը, ես խնդրում եմ էլի մոտ միացեք, որ նա հանձնում է Սյունիքը։ Ուրեմն Սյունիքը նա չի կարող հանձնել, որովհետև այլևս իրանից էլ ավելի քիչ բան, առանց այդ մի առանձնապես բան չէր կախված, հա Հայաստանում, հիմա էլ ավելի քիչ բան է կախված։ Ուզում եմ ձեզ ասեմ, Սյունիքը ոչ ոքի չի հանձնելու։ Սյունիք գնացել են հենց այդ պատերազմի օրը, իսկ ես դա համարում եմ պատերազմ, մի օրյա։ Լիքը տղեկ են գնացել ու մինչև հիմա դեղ են ջոկատներ։ Հիմա եկեք բացադրեմ, հա, իր վիճակը, որտեղ լիքը մարդ չի հասկանում Սյունիքում ինչ է կատարվում։ Հատկապես այսօր հեկտարի մասին էլ, հա, խնդրում եմ ինչքան ատավի։ 41 քառակուսի կիլոմետր, հա, 41 քառակուսի կիլոմետր տված է, որը այո, պարոն Բագրատյանն է միջորես որ ձեր մոտ է, նա բացարձակ իրավացի է, հա, այդ 41 կիլոմետրն է, որ մնացել է Արցախում, հա։ Այնտեղ մի քիչ տարբերություն կա, այդ իր խելքին ինքը էդ էլ է տալու, չի ստացվի, նայեք, այլևս այս պետությունը օրվա վրա ավելի քիչ բան է որոշելու ստեղ։ Ուրեմն ոչ միայն սյունիքցիք, հա, նաև ամբողջ Հայաստանի պասիոնար առաջադեմ, հա, պասիոնարը ինքը լավ բառ է, բացատրեմ, առաջադեմ գիտակից ազգայնամետ տղեկը ու մարդիկ թույլ չեն տալու, որ ինքը հանձնի Սյունիք, ինքը չի կարա հանձնի։ Բոլորը թքած ունեն ամենամեծ թղթի վրա, որ ինքը ստորագրելու է։ Ես դες ասեմ, իր նոյեմբերի 9-ի ստորագրածը, հունվարի 11-ի ստորագրածը քոր կոպեկ չարժի։ Քոր կոպեկ չարժի, եթե մենք ուզենանք։ Ինքը Սյունիքը չի տալու, այնտեղ ուրեմն նայեք Սյունիքում։ Ուզելու է տա, բայց ինքը իհարկե շատ է ուզում տա, այդ իր պլանն է։ Եվ եթե նկատել եք, ես չեմ հիշում ով ասեց, չեմ ուզում ասեմ, որ դա իմ միտքն է, ես չէի մտածել դրա մասին։ Ինքը 3 տարվա ընթացքում բոլորին գցել է, բազմաթիվ անգամ։ Ռուսաստանին, Արևմուտքին, Իրանին, Չինաստանին, կամ մի պետություն, որին որ ինքը չի գցել։ Դա Թուրքիան է։ Մի պետություն կա, որին որ ինքը չի գցել, ինքը ինչ որ խոսք կա տվել Թուրքիային, ինքը բոլորը կատարում է։ Բայց ո՞նց եք ասում Սյունիքը չի տա։ Որտեւ իր մոտ չի ստացվի։ Սյունիքում կանգնած են տղեկը, Սյունիքում կանգնած են բոլոր հայրենասեր ջոկատները, որոնք որ կան Հայաստանում, եւ ուժով
մենք չենք տալու այդ Սյունիքը։ Թքած ունենալու կարիդոր, շմարիդոր, թե ինքը ինչա ստորագրելու։ Դες ասեմ այս գիշեր համար 1 էր տրված Սիսիանում մասամբ, որովհետև սպասում էին թշնամու հարձակման։ Երեք շատ վատ եղանակ էր, իրիկվա կողմ եղանակը բացված։ Այնտեղ գնում են շատ ուժեղ աշխատանքներ, բարեբախտաբար արդեն մեր կողմից, այնտեղ գնում են զինավարժություններ, այնտեղ կակնած են ջոկատներ, որոնց որ չեն զինում, գիտեք չի չեն զինում, վախում է բանը, մարդամեկը, հա, վախում է, ասեն, ճիշտ է վախում, բայց դա իրան չի փրկի, այնտեղ լինելու է էլի պատերազմներ, հիշում եք մինչև ընտրություններ ես ասում էի, որ Նիկոլը եթե մնաց, լինելու է պատերազմ, ինքը երբ որ ասում էր, որ Նիկոլը վերընտրվեց դառնելու է խաղաղություն, դա սուտ էր, Նիկոլը ինչքան մնա, այդքան լինելու է պատերազմ, այդքան պատերազմը առաջ է գալու, լինելու է հիմա գնում է եւ շարունակվելու է սողացող պատերազմ, մի օր կրակելու են, մի քիչ վերցնեն, կագնեն մի շաբաթ, հետո էլի կրակեն, մի երկու դիրք վերցնեն, կագնեն։ Պայմանավորված տալու է, էլի։ Ինքը Հայաստանը բերում է իդլիբիզացիայի, այո, պայմանավորված։ Ընդ որում, երբ որ, նայեք ինչ է կատարվել մինչև Սիսիանի, հա, Սյունիքի դեպքերը։ ՊՆ-ից 2 իրարամերժ հրամաններ ա եկել, ըստ երևույթին, հա։ ՊՆ-ի նախարար Արշակ Կարապետյանի կողմից եկել է դիմադրել կրակել, թույլ չտալ։ ԳՇՊետ Արտակ Դավթյանի մեծն մտավորական հայկական ռազմական արվեստի Նիկոլի հրամանով եկել է չկրակել ու հանձնել։ Եվ ուրեմն դիրքեր ա եղել, որոնք որ կրակել են, դիրքեր ա եղել, որ չեն կրակել։ Որտեղ որ չեն կրակել, մենք ստացանք այն վիդեոները, չոքած զինվոր, 6 հոգի գերի եւ այլն։ Որտեղ որ կրակել են, մենք ստացանք ուրիշ վիդեոներ, 6 հոգի գերի վերցրած ադրբեջանցիք, 2 հատ լեշ փռած, որի մասին որ ոչ ոք չի ասում։ Եվ երբ որ սկսվեց պատերազմը, ես ձեզ ասեմ, առաջին անգամ Արցախյան պատերազմից հետո գեշ մրտների ստացել են ադրբեջանցիք։ Ես քանի որ չունեմ ստույգ տվյալներ, հա, բայց շատ եմ նայում ինֆոդաշտը, չեմ կարա ստույգ թվեր ասեմ, ես չգիտեմ այդ հայկական կողմից այդ 50 զո 30 գերավարված ինչքանով է ճիշտ, չեմ կարող գնահատել։ Սենց ասեմ, ինձ թվում է, որ այդքան չկա մեր զոհերը, սենց ձեզ ասեմ։ Ես կարծում եմ, որ ըստ իմ, հա, տվյալների այդքան չկա։ Իսկ ադրբեջանցիների մոտ առնվազն ռոտայի չափ կա, այդ մոտ 100 հոգի, այդ հələ ձեզ կներեք քչով եմ ասում։ Քչով մի 100 հոգի կա, այնտեղ չասեմ ինչեր է եղել, բան, մերոնք շատ էֆեկտիվ հակահարված են հասցրել։ Ու հիմա մերոնք ընդ պատրաստ են։ Ոչ մի կարիդոր, ոչ մի բան, բարձրունք։ Իմիջիայլոց են 2 բարձրունքներ, որ վերցրել են, մի թուրքերը հետ են կաշվել, այդ բարձրունքում ռուս խաղաղապահներն են, կոպիտ ասած այդ բարձրունքները ոչ ոքին են։ Էդ էլ պատասխան են տուպո հիմարների, որ ասում են, բա ռուսը խի չկավ, то есть դուք ուզում եք ռուսը գա կրակի ձեր տեղը։ Մալադեց։ Ռուսը եկա, հա, ընդ որում այսօր երկուշաբթի է, չէ, ամսի 22-ն է, 6 օր առաջ է այդ պատերազմը, ճիշտ եմ հիշում։ Ուրեմն 6 օրվա ընթացքում մինչև հիմա պաշտոնապես ոչ ՄԱԿ-ին են դիմել, անվտանգության խորհրդին, ոչ Ռուսաստանին են դիմել, ոչ ՀԱՊԿ-ին են դիմել։ Էշեշ, բան ինչ որ խոսացել են, մենք դիմել են, սուտ են ասում, ոչ մի միջազգային կազմակերպության պաշտոնապես չեն դիմել, եկեք այդ ֆիքսենք։ Բայց այնուամենայնիվ 102-րդ ռուսական բազայից եկեք ակնել են 2 հակադրվող ուժերի արանքը։ Հա, ռուսներն են կայնացրել։ Վաղը ես չգիտեմ ինչ կլինի, նայեք, եթե մինչև հիմա չեք կարող հասկանալ էլեմենտարնի բան, այդ ասում եմ այն կենթանի ռուսաֆոբներին։ Ռուսը հենց կրակեց,
Դրա պատրվակի տակ Արցախից ռուսական խաղաղապահներին ասել են դուրս եկեք։ Դուք արդեն խաղաղապահ չեք, դուք կողմնակալ եք։ Արցախից եթե ռուս խաղաղապահները դուրս գան, քանի րոպե է դիմանալու Արցախը։ Հարց եմ ուզում տամ։ Քանի րոպե է դիմանալու Արցախը։ Իմիջայլոց այսօր Լեոնիդ Հազգալձյանի ծնունդն է, եւ ուզում եմ այսօր կրկնեմ իր հանճարեղ բառերը։ Արցախը Հայաստանն է եւ վերջ։ Արցախը եղել է կա ու լինելու է Հայաստան։ Այս ինչքան ենք այսօր մասնատված բան եւ այլն, այդ այսօր պատմությունը չի բրծե, հայ ազգը դեռ ողջ է, բարեբախտաբար, ու ես դա տեսնում եմ Սյունիքում։ Հարուշ Արուշանյան Գորիսը սպասում է իր առաջնորդին։ Գորիսը կակնած է ոտքի եւ ես կարծում եմ, որ ներքին Թուրքից ազատագրումը Հայաստանի կսկսվի Գորիսից։ Եվ ուզում եմ ասեմ այսօրվա իշխանավորների, դուք այնքան տուպո եք ու ապուշ, այնքան ճարահատյալ եք, մինչև որ ձեզ է ձեր արևմտյան մարքետոլոգները, եթե ինչ-որ հարցով ձեզ խորհուրդ են տալիս, դուք ձեր գերեզմանը փորում եք։ Դուք Արուշ Արուշանյանից սարքել եք Մանդելա։ Շարունակեք պահել իրան։ Արուշը այսօր դառել է հայկական ազատագրման Մանդելան կամ Չե Գևարան, ոնց որ ձեզ հարմար է։ Երկու, ավելի շատ Մանդելան, քանի որ ինքը նստած է։ Վախեցեք այն վարքյանից, երբ որ Արուշը դուրս գա։ Ու ձեզ ասեմ, Արուշը դուրս է գալու։ Արուշը դուրս է գալու ու ազատագրումը ներքին Թուրքից ըստ մժդեի։ Կոտրեն ու Արուշին նաև դուրս հանեն, դա էլ մտածեք։ Վախից իրանք են բաց թողնելու Արուշին։ Իրանք բաց կթողեն, թե կգնան դռները կոտրեն ու Արուշին դուրս կհանեն, դա էլ է լինելու։ Ու գորիսեցիներին ասեք, մենակ գորիսեցիներին սյունեցիներին էլ չէ։ Այո, այստեղից էլ կգնան, թե այնտեղից կլինի, չգիտեմ։ Ես ասեցի, որ Գորիսը ոստի ինքը կենտրոն է դառել, բայց Գորիս այսօր գնում են բոլոր ազգանավեր հայամետ տղեկը։ Սա ընդդեմ։ Բայց զենք չեն տալիս, երկու ջոկատներ Սպիտակից էի զանգել, կարմիր ջոկատներով կանգնած ենք, ասում են, շատ են։ Ես անուններով գիտեմ ինչ ջոկատներ։ Գալիս են, ասենք, ջոկատներ, զենքերը մեր վերցրել են, մենք ինչ անենք, գնանք, մնանք։ Ոչինչ, Անժելա ջան, ոչինչ։ Ով որ պետք է, ով որ գնացել է լա, իրանք պատրաստ են այսենց, այնտեղ մի հատ կրակոց եղավ, 2 ժամից իրանք այնտեղ են։ Ով էլ բաց լիքը ջոկատներ եկա, որ այնտեղ են։ Բայց ես միավորականի միջև հասնեն այդտեղ կտա։ Չի տա, նայ, ինչը ասածս, իրա տալով չի։ Այլևս իրա տալով չի, իրա ստորագրելով չի։ Դե միջև այս պահը այդպես է, 4 կիլոմետրն էլ այդպես տվեց, 50 զոհն էլ 30 գերին էլ նորից տվեց, ինք իրան։ Ես 50 զոհ 30 գերի չեմ հավատում։ 30 գերին էլ չեք հավատում։ Ուր են այդ 30։ Ես կարծում եմ, որ ուր են 30 անհայտ, ուր են այդ մարդը։ Ես կարծում եմ, որ այդ թվերը իր բանից իշխանականներն են գցում, նայեք սցենարը, իրանք փորձում են Սյունիքի հետ Արցախյան տարբերակը աշխատացնել։ Այո, պարզի զոհեր պատերազմ, զոհեր, հողեր։ Էլի կես տարի է ասել եմ, այս անգամ չի անցնի, կապ չունի ինքը ինչ թուղթ է ստորագրում։ Հրաման չկրակել այլևս չի աշխատելու։ Հրաման հանձնվել գերի, եկեք արդեն Հայաստանում հասկանանք։ Գերի հանձնվելը ամոթ է։ Հայը չպետք է հանձնվի գերի։ Կարամ բացադրեմ ընչի, հենց հայը չպետք է հանձնվի։ Մենք շատ փոքրականակ ազգ ենք։ Մենք գտնվում ենք մեր բեկումնային պահում, մեր պատմության։ Մենք կորցնում ենք երկիր եւ պետականություն։ Այս իրավիճակում ամեն մի հայ գերի դա օգուտ է թշնամուն։ Հայը չպետք է հանձնվի գերի։ Ուրեմն տղեկ, եթե դուք պատրաստ չեք դրան, մի գնացեք պատերազմի։ Ով որ գնում է, ես խոսացել եմ տղեկի հետ, իրան գիտեն, գերի չպետք է հանձնվել։ Ես ներկա եմ եղել խոսակցության անցած տարի 44 օրվա պատերազմի ժամանակ, երբ որ տղան եկավ, նենց եղավ, հայրը խնդրեց, որ ես ներկա լինեմ, էլի այդ խոսակցության,
տղան եկավ ասեց, որ ես գնալու եմ։ Հայրիկ ձև չկա, ուրիշ ինձ չեն տանում, բայց ես գնալու եմ։ Ուրեմն միակ բանը, որ հայրը ասեց, միակ բան, ասեց, ես քեզ մի բան եմ խնդրում, պահանջում։ Հանգարտ գերիչը հանձնվես, ես ու մերը դրան չենք դիմանա։ Ես ներկա եմ եղել այդ խոսակցությանը։ Երբ որ հերը տղուն ասում է, ինչ ելնում է, գերիչը հանձնվես։ Ուրեմն դա պետք է լինի օրենք։ Հերիք եղավ, մենք այդ վիդեոները ստանանք, հերիք եղավ։ Ես կարամ մի բանում մենակ արդարացնեմ, եթե մարդը անգիտակից է եղել։ Ու իմիջայլոտ այսօրվա սիտուացիան էլի արեց իշխանությունը, այն ծամոնները բերան այսպես հաստացրած դեմքերով չգիտեմ ինչ էին, լափ է, դուխով։ Այդ դրանք որ հետ եկան, հետո այն հոմոսեքսուալիստների հետ փող էր հավաքում, որ ինքը առանձին բնակարան ունենար։ Էդ ինչ մի հերոսություն է իրար է, որ հիմա դու պետք է առանձին բնակարանում ապրես, մարդիկ էլ պետք է քծվեն։ Կներեք, որ ասացիք թույլ չեն տա, ով թույլ չի տա։ Ինչը թույլ չեն տա։ Ասացիք, որ Սյունիքը այլևս Այն տղեկը պասիոնար ազգանվեր, ազգի այն ներկայացուցիչները տղամարդիկ, որոնք որ այսօր գտնվում են Սյունիքում։ Ու եկեք իրար չխափենք, հա, զենք չեն տալիս, ջայնը մին տան։ Դե չէ մեզ պրոբլեմա էլի։ Այդ ջոկատները չկրակել հրամանը չեն կատարելու, նահանջել հրամանը չեն կատարելու։ Ձեզ ավելին ասեմ, զորքը էլ չի կատարելու դավաճան հրամանները։ Ես կարող եմ այսօր ասել, քանի որ Նիկոլ Փաշինյանը ինքն է խոստովանվել, չէ, որ նահանջելը, օրինակ Սև լճից, Սոտկից, այդ հրամանները ինքն է տվել։ Իսկն իրանք հիմա դատեն։ Հիմա չեն կարող դատեն, հետո կդատեն։ Բայց կդատեն նաև այն մարդկանց հետ, ով որ իրան չի դատում հիմա, այդ գլխավոր դատախազն է, այդ ԱԱՑ-ն է իր այդ հրամանատարությամբ, այդ ՀԿՑ-ն է, բոլոր այն մարդիկ, որոնք որ ի պաշտոն է, պարտավոր էին դատեին պետական դավաճանին, որը որ ինքն է խոստովանվեց։ Ձմեռը ասեց որ կամ չէ կներեք մի ամիս առաջ ասեց որ Վաղարշակ Հարությունյանը իր հրամանն է կատարել, հա իջացնելով դիրքերից տվել։ Հետո քայնը մի շաբաթ առաջ ասեց ով որ հրաման է տվել չկրակելու հետ նահանջի դա դավաճանություն է։ Վերջացավ։ Վերջացավ։ Այսօր ոչ զորքը, ոչ ջոկատները այդ հրամանները չեն կատարելու։ Վերջացավ, всё, պրծավ։ Այս էջը իմ կարծիքով շուռ տված է։ Մեր պատմության մեջ էս անպատիվ էջը մնացածը այո ընդդիմություն պատերազմ եւ ժողովրդական պատերազմ սիսյանցիկ իմիջայլոց իրանց տանները չեն լքել գորիսեցիկ իրանց տանները չեն լքել եթե թշնամին եկավ ամեն ծառի թփի տակից կրակոց են ստանալու այսօրվանից այլևս ելնելու է տենց ես չեմ ասում որ Սիսիանում Գորիսում չկան չգիտեմ վախկոտ մարդիկ կամ բան, հա, իրանք կգնան։ Բայց Սիսիանը, Գորիսը, Սյունիքը մենք չենք տալու։ Չենք տալու ու կապ չունի թե Նիկոլը ինչ է ստորագրում։ Հիմա այսօր միտինգները առավոտվանից փողոց եղել են մարդիկ, որ ասում են թողեք մենք գնանք աշխատանքի եւ այլ թվում է թե պետք է բոլորը միանան, ճանապարհները փակեն, մեքենաները այսպես ուղղայած հորիզոնական տարբեր դերով կանգնեցնեն, չէ, այդ մարդիկ իրանք էլ են նպաստել, որ փոխանակ միանային այդ ակցիա անողներին, ոնց հասկացնեք այդ մարդկանց։ Ես իրանց հասկացնելու բան չունեմ, այլևս ճիշտ ասած թքած ունեմ։ Այդ մարդիկ մի կապ չունի իրանք հիասթափված են թե դեբիլ են չեն հասկանում ինչ են ճիշտ ասած արդեն հետաքրքիր չի այդ մարդկանցից այլևս ոչ մի բան կախված չի իրանք թող գնան իրանց աշխատանքը հետ գան իրանց աշխատավարձը ստանան իրանց լափը ուտեն ու ձև անեն որ ոչ մի բան չի կատարում այդ են մարդիկ են որ իրանց համար մեկ է իրանք որտեղ ապրեն այդ են մարդիկ են որ մի քիչ ասենք բանը $300 է ստանում, հա? $290 սարքես, ինքը չեմադան հավաքում թռնում է պսկով Չեռնաժոպի աշխատելու։ Այդ մի երկու անգամ ասել եմ, կարամ մի հատ ասեմ, կապ չունի թե դուք ընդ ինչ եք աշխատում, դուք ելնելու եք ընդ Չեռնաժոպի։
Որտեվ դուք դաժե ստեղ եք Չեռնաժոպի, դուք ստեղ եք անհարգի մարդ։ Դուք այսօր ստեղ աշխատում եք այդ ձեր այդ անտարբերությամբ Թուրքի հարճ։ Թող գնան այդ մարդիկ։ Այս իրավիճակը բանա լուծվելու է, հավատացեք շատ արագ։ Այսինքն կարձագանքել, եթե ճանապարհները փակեն ու անանեն։ Չէ, իրանք չեն արձագանքելու, իրանք շարունակելու են գնան գործի գան։ Արդեն արձագանքել են, ով որ պետք է։ Նայեք, ազգը ամենաուրախալի բանը, որը որ ես հասկացա ամբողջ անցած շաբաթ, ազգի մեջքը չի կոտրվել։ Ազգը քչամասա, բայց կա։ Նայեք, երբ որ պատերազմ եղավ, ջոկատները արագ հավաքվեցին, տղեկը, տղամարդիկ, որց տղեկը։ Էլ չսկսին է պիկապ մանգալ, ով ինչ ուներ, քծվան մեքենաներ գնացին ընդեղ, ու մինչև մինտեղ են։ Այսօր ստեղ Երևանում ով որ դուրս է գալիս, դե հիմի այդքանն է։ Բայց այս հարց, այս հանգուցալուծումը սկսվելու է Գորիսից ու Արուշի կերպարով, այ կտենակ։ Եվ կա ուրիշ ճանապարհ։ Սկսեմ իմ հին երգը, որ ընտրություններից առաջ ես ասում էի, որ իմ խորին համոզմունքով այս սիտուացիան կլուծվի, եթե միանան 3 նախագահներ՝ Լևոն Տեր-Պետրոսյանը, Ռոբերտ Քոչարյանը եւ Սերժ Սարգսյանը։ Ընդ որում նաեւ մենք ասում ենք, հա, Բակո Սահակյանը եւ Արկադի Ղուկասյանը, 5 նախագահ։ Չստացվեց, չմիացան։ Չեմ ուզում խորանամ ինչ-ինչ պատճառներով։ Այսօր հանելով այս ֆորմուլայի մեջից Լևոն Տեր-Պետրոսյանին, ես կոչ եմ անում, ես անձամբ ես, իբրև Հայաստանի քաղաքացի, իբրև մարդ, ես Գրիգորյան Արմենես, կոչ եմ անում, խնդրում եմ, չգիտեմ էլ ինչ անեմ, համոզված եմ նրանում, որ Ռոբերտ Քոչարյանը եւ Սերժ Սարգսյանը, Բակո Սահակյանը գոնե պետք է միանան, եթե այդ կատարվի, պետք չի փողոց փագել, այդ ոչխարներին բան բացադրել, ոչ մի բան պետք չի։ Նախկիններ եք ասում, թող նախկինները գան։ Նախկինների ժամանակ ես հայրենիք չէի կորցնում։ Իսկ այս 3 տարվա մեջ ապացուցվեց, սաղ են եթիմները, որ կապիտուլյացիա, մանիպուլյացիա, կոռուպցիա ասում էին, ոչ թե իրանք ուզում էին, որ կոռուպցիա չլինի Հայաստանում, իրանք ուզում էին, որ իրանք կոռուպցիայով զբաղվեն, ու այսօր այդ երևում է, կոռուպցիայի և կաշառակերության այդ սահմանները մի քանի անգամ ավելացել են, սրանք բյուջետի հերը անիծեցին։ Ձեզ մի հատ է գաղտնիք բացեմ, մենք խոսում ենք, որ Հայաստանը դա աղքատ երկիր է, չէ՞։ Չէ, ընդունված է տենց ասել, ելնում ենք փողոցները հավաքած չի, կեղտոտ է, տներին նայում ես, սիրտդ խառնում է, մտնում ես պատյեստ, զզվելդ գալիս է։ Գիտեք ինչքան փող կա Հայաստանում։ Գիտեք ինչքան փող կա նա դուշու նասիլենի, այդքան ոչ Վրաստան կա, ոչ Ադրբեջանում կա։ Նա դուշու նասիլենի նկատի ունեմ, էլի, ոչ թե բան բացարձակ կանակի։ Առաջել էին ուտում, իսկ հիմա լափում են պրոստը։ Հիմա գրփում են։ Ու մի բանով, պարզվավ, իրանք էին ուզում լափել։ Իրանք էին ուզում գողանալ, մեջ անել բյուջետը։ Ու երբ որ բյուջետը պրծավ, անցած տարի պատերազմից հետո, իրանք 105 միլիոն վերցրեցին Հայաստան հիմնադրամից։ Ու որոշ ՔՓ-ականներ իրանց անուններով, դուք արդեն այդ տաշչան բեսպրեդել էլի, կանխիկացրել են բանկերում մի քանի միլիոն։ Ձեր բգինա կայնելու։ Դուք այդ չեք մարսելու։ Եվ չեմ մարսելու նաև այն, եկեք արդեն ասենք, էլի, այն ուժային կառույցների ղեկավարները, որոնք որ ի պաշտոն է, պարտավոր էին այդ գողությունը կասեցնել ու չեն կասեցնում։ Իրանք են այդ գողությունը, ի՞նչ գողություն։ Որտեւ իրանք այդ գողությունից փայում են։ Կարամ մի հատ Իրանք կազմակերպողն են։
Չէ, նույն գերագույն դատախազը Վատացել է, իր ԱՑՊ-ը ֆեյքերը մտել են այդ ուրոդի, ֆեյքերը մտել են, վատացել են, Արցախի դրոշից են վատացել։ Վատացել են, որ ասում եք նախքիններ, բաներ, Արցախ բարից են գնավորվել այս տականքները։ Ինչ ունեք իրանց ասել։ Ես կարող եմ ասել, բայց դուք եք հյուր, էլի Արցախ բարից ինչի են գնավորվում, Արցախի դրոշից ինչի են գնավորվում, նախքիններ բարից ինչի են գնավորվում։ Ամերիկական կինոներ նայել եք։ Քրչոտ ֆեյք տականքները, հա։ Ես ֆեյքերի մեջ չի որ դինոր ծանոթանամ, նայել եք ամերիկյան կինոներ են, որ վամպիրների խաչ է ցույց տալիս կամ սրտոր, այսպես սկսվում են բանանել, ջղաձգվել, հետո դառնում է այսպես միկույտ արունոտ միս։ Հայ հիմի սրանք են։ Ուրեմն լսեք ստե արա եթիմներ անհայրենիք։ Պոռնիկի զավակներ։ Արցախը Հայաստանն է ու վերջ։ Արցախը եղելա կա ու կմնա հայկական։ Размер не имеет значения. Այսօր էս կան Արցախը, Արցախը հայկական է։ Դուք ամեն ինչ անում եք, որ պարկեք Թուրքի տակ, որ երկու կապեք ավել ստանաք։ Ես վրդոված եմ եւ զայրացած եմ որոշ մարդկանցից, որոնց որ ես շատ վաղուց ճանաչում եմ, ես չգիտեմ իրանց ինչ է խոսք տվել, երբ որ սահմանները բաց են եւ թուրքական բիզնեսը մտնի ստեղ, իրանք իմանալով մինչեւ կոնկրետ թիվ իրանք խոստացած չլինեն, իրանք այսօրվա այդ ստորությունները չէին անի։ Բայց ես իմ մոտ ուղեղումս չի տեղավորվում, որ իրանք գնում են այսօր այդ հակահայկական քայլերի։ Այս ֆեյքերին դե ինչ ասեմ։ Դուք не то что հայ չեք, դուք մարդ չեք բացարձակապես։ Մտերիմներից մեկը Գիտեք, հա, ասեց, որ շատ մի տանջվեք, էլի, որովհետև իրականում արդեն պատերազմից հետո կայացած ընտրությունները նրանք ովքեր որ գնացին այս իշխանության ընտրեցին, շատ կարևոր բան է արել Նիկոլ, ինքը ցույց տվեց, թե ինչքան իրականում, ոչ թե նայեց, որ դուք թուրք եք, իրականում ինչքան թուրք է ապրում Հայաստան։ Մեծ սուտ էր ասեց, որ մենք միջերմա մեզ խափում, ասում ենք մոնոտոն բան երկիր ենք, միայն հայերով են հիմնականում, բան չէ, իրականում փաստորեն ծպտյալ լիքը թուրքեր կային եւ ահա հնարավորություն եղավ, որ այս թուրքերը դրսևորվեն։ Ես չունեմ ուրիշ բացատրություն։ Որտեւ գնացիք տրամաբանեք։ Նայեք, այդ մարդիկ եթե պրոստը տականք լինեին կամ տականք եւ դեբիլ լինեին, տականք դեբիլ եւ ասենք ստոր լինեին, հա, իրանք այտենց իրաց չէին պահի, դուք թուրքամետ չէին լինի։ Եկեք խոստովանենք, երբ որ ասում եմ ին վրա նեղանում են, 400-ից 500,000 թուրք է ապրում այս երկրում։ Հայկական ազգանուններով եւ կապույտ Հայաստանի քաղաքացիության անձնագրով։ Թուրք նատուրալն են։ Այդ մարդիկ թուրք են, իրանք հայ ազգի հետ կապ չունեն, դու չեն կարա կապ ունենան։ Եկեք դա ֆիքսենք, այդ են մարդիկ են, որոնք որ հունիսի 20-ին թուրքամետ իշխանությանը օգնել են վերարտադրվել։ Դուք թուրք եք։ Ես գիտեք ինչի վրա եմ զարմանում։ Օրինակ երեք մի հատ վիդեո եմ գցել, մի հատ բան կա, այսպես պրոշներով պոռնիկ կա։ Ու պոռնիկաձև sense տիկին է, այդ որ ասում էր որ բանը մեր հայ զինվորները շատ լավ էլ ապրում են գերության մեջ։ Ուրեմն երեք հիստերիկացել էր, այդ պոռնիկին դատի են տվել։ Չեմ հիշում ով։ Որտե պարզակրվել է դատը։ Ինչ որ ընտրության ժամանակ պլակատա չեղի, ինչ ար, ինչ որ տես մի բան։ Երեք բանը մորթած խոզի պես վժում էր, որ չեկա կողքս չկանգնեք եւ այդ վժալու ընթացքում ինքնա խոստովանվեց։ Ասում է, էլ այդ քփայականներ ոչ ոք չգաք իմ մոտ։ Չասեք Դիանա ասենց ասա, Դիանա սրա վրա ասենց բան ասա։ Ինքը երեք խոստովանվեց, դուս ես տենց հասկացա, որ այդ լիրփը, հա, ինչ որ ելույթներ ա ունեցել վիդեո, ըստ իրան եկե պատվիրել են, շատ էլ բանա ինչ է։ Իրան եկե պատվիրել են, սրա մասին էս ասա, սրա մասին են ասա, ու հիմա երբ որ ինքը պետք չի, իսկ ես ասի հունիսի 20-ից հետո, սա այդ այնտեղ բանում հոկտեմբերանում մի հատ համասեռամոլ օֆիցիանտ կա, պիդարաստ։ Մի հատ Մոսկվայից կա Ռոման Բաղդասարյանը, ինչ է, որ արցախցիներին ատում է։ Այդպես մի քանի հոգի կան, այս շնեն դերասան, մերասան, բան։ Ըստ իրանք փողով
վիդեոներ են անում մարդկանց է վարկաբեկում, որտեղ նայեք հենց այնց այդ հնարավոր չի ասել են ինչ որ իրանք ասում են, ասել որ Արցախը դա Հայաստան չէ, ասել որ արցախցիները չեն կռվել, ասել որ գերիները շատ լավ են ապրում, որ արցախցիք թուրք են, որ պետք է տանք Արցախը, եթե տանք հանգիստ կապրենք, որ Շուշին հայկական երբեք չի եղել, ընդ մի հատ ճոճյա կար, գիտեք ինչի վրա եմ զարմանում, այդ մարդիկ ոնց են ազատման գալիս, ինչա փոխվել էս մեր մեջ, էս ազգի մեջ, դուս ոնց կարան այդ թուրքանման հայկական ազգանունով լրբերը Պորնիկի զավակները մինչև հիմա մանգան այս հայոց հողի վրա, ոնց կարա դες բան լինի։ Ինչա փոխվել այս կյանքը, այս մարդկանց մեջ ինչա փոխվել։ Երկու հատ կապուչինո եք խմել, բան եք դարել, դուս լրիվ փափկել եք։ Մինչև հիմա լիքը մարդ չի ընդունում, որ մենք վերջի պայքարն ենք տալիս, եթե կրվենք այս պայքարը։ Չեն կարող հասկանալ։ Իմիջիայլոց հիմա այդ պայքարող տղեկը, որոնք որ պատրաստ են իրենց կյանքը զոհաբերեն, բայց իրանց մեջ էլ ուրիշ լավ բան մտե։ Մենք պետք է ողջ մնանք, պետք է թուրքը մեռնի, մենք պետք է սաղ մնանք։ Բայց այս մարդիկ իրավունք չունեն մանգալ Հայաստանի Հանրապետության հողով, իրավունք չունեն։ Չգիտեմ ինչ արեք, ուպակովկա արեք, գցեք գրուզավիկները, դրանց հանեք դուս։ Դրանք չպետք է մնան։ Չի կարա Հայաստանում ապրի մարդ, որը մտածում է, որ Շուշին հայկական քաղաք չի, որ Արցախը Հայաստան չի ու վերջ։ Որտեւ այդ մարդը նաև մտածում է դրանից հետո, որ Սյունիքը Հայաստան չի, հետո կմտածի, որ 9-րդ մասիվը Հայաստան չի։ Всё, դրան պետք է թարգ տալ, այս հայերի երկիրը։ Ինքը կոչվում է Հայաստան։ Այս հայերի երկիր, այս երկիրը պետք է լինի հայերի։ Ու այդ կես միլիոն թուրքերի, ես չգիտեմ ոնց, ու թող արտագաղթեն։ Ահագին արտագաղթում են, թող արագացնեն իրենց արտագաղթը։ Ռաբները քաշեն գնան, մենք ստեպ մնանք հայերով։ Թույլ կտակ պարոն Գրիգորյան Վահան Սահակյանից մի փոքրիկ մեջբերում անեմ, հա։ Հայոյանքով թե առանց։ Չէ, չեմ կարծում հայոյանքով։ Գիշերները, նաև ցերեկները ես շատ լավ եմ քնում, հանգիստ ու խաղաղ եմ քնում։ Երբեմն քնում եմ թանկարժեք ականջակալներով Մոցարտի Բախ կամ Շոբերտի հնչյունների ներքո։ Դա նրանից է, որովհետև ես 1998 թվականին գնացել եւ ընտրել եմ Ռոբերտ Քոչարյանին։ 2003 թվականին նույնպես գնացել եւ ընտրել եմ Ռոբերտ Քոչարյանին։ 2008 թվականին ես գնացել եւ ընտրել եմ Սերժ Սարգսյանին։ 2013 թվականին նույնպես ընտրել եմ Սերժ Սարգսյանին։ 2018 թվականի դեկտեմբերին էլ ես գնացել ընտրել եմ Վիգեն Սարգսյանին։ Դրա համար է, որ ես լավ եմ քնում։ Ես լավ եմ քնում, որովհետև իմ փիղճը մաքուր է։ Ես դուրս չեմ եկել ընկել փողոցները, ես ամբողջին չեմ խառնվել, ես փողոց չեմ փակել։ Ես ոչ մեկին չեմ մերժել, ես հիվանդուհիստերի կրեցիններին չեմ ընտրել, դատարաններ դռներ չեմ փակել, այս դուխով կեպի չեմ դրել, մարդկանց չեմ հայհոյել։ Այս են դուխով նիկոլականների մասին է։ Իսկ սա կնշանակի, որ անձամբ ես չեմ նպաստել, որ իմ երկիրը քաշեմ, պատերազմի եմ հողերը հանձնեն, մեր հազարավոր պատանիներին զոհեն, մարմիններն էլ լցնեն պարկերի մեջ ու ամիսներով փակեն մեկուղներում։ Ես չեմ նպաստել խաբեությանը, չարիքին ու մահանը, դրա համար ես հանգիստ եմ քնում։ Իսկ ով նպաստել է, նրան կդատեն բոլոր զոհերը, բոլոր տուժածները եւ պատմությունը։ Գնա մի քիչ իմ մնացածը եւ այլն եւ այլն։ Խնդրեմ։ Ինչ անեմ, ասեք։ Վահրամի տեքստը նա առանց հայոյանք է շատ զարմանալի է, որտեղ ներվ չկա արդեն։ Ես բացարձակ համաձայն եմ։ Ես կոչ ունեմ այն մարդկանց, որոնք որ մեզ նայում են։ Փորձեք հայ գնան եւ մարդիկ միանան։ Այսօրվանից նես չէ որ մենակ այսօր միտինգներ են լինելու եւ ակցիաներ անհամաձայնության։ Փորձեք ձեզ նեղություն տալ եւ մասնակցել։ Այսօրվանից
Հայաստանի վերածննդի սիմվոլը իմ համար Արուշ Արուշանյանն է։ Եկեք չմոռանանք Արտուր Սարգսյանին, Սիսյանին, ներողություն։ Հա, Արտուր Սարգսյանին։ Չէ, նա Քաջարանինն է։ Մի րոպե, էլի ճիշտ է ցույց տվել, յա, չեք բանանում։ Չի, ասեցին նա։ Սիսյան, չէ, մի րոպե ասեմ։ Արտուր Սարգսյանին, Սիսյանի քաղաքապետին, որին որ այդ պատերազմ մի օրվա պատերազմից մի օր շուտ էլի ձերբակալեցին։ Հասկանում եք, չէ՞, ինչ է կատարվում։ Հա, այդ իմաստով Նիկոլը եւ ով ձերբակալեց, ինչ որ դատավորա, չէ՞, այդ որոշումը կայացրել։ Ոստիկանությունը, ՀԿՑ-ն այդ դրան առնչություն ունի, չէ՞։ Այդ բոլորը ազգի թշնամի եք դուք, որտեղ դրանից հետո վրա տվեցին Սիսյանին։ Եվ այս տղեկը կարային այդ բանը կազմակերպել պաշտպանությունը, բայց անես չի որ այս տղեկը չլնեն, հայերը չեն պաշտպանելու Սյունիքը։ Դրա համար եմ ասում, իրանց մոտ չի ստացվի, արդեն process-ները դուրս է եկել իրանց գծած այդ ուղուց։ Մենք Սյունիքը չենք տալու, ընդ դրա համար լիքը տղա կա։ Իսկ թուրքերը ստանալու են հայրենական պատերազմ, բառից բուն իմաստով։ Ակտիվ եղեք, փորձեք հայ լինել, հարգելի հանդիսատեսներ։ Դուրս եկեք այս YouTube-ներից, Facebook-ներից, Telegram կանալներից եւ այլն։ Չէ, կարա Կիրիգուն այնտեղ մտնեք նորություն իմանաք, բայց մարդ եղեք, հայ եղեք։ Վաղը, երբ որ իշխանափոխությունը լինի, ես ձեզ հավաստիացնում եմ, ամեն մեկի ապրած օրը արածը հիշվելու է, իսկ ամենաշատը հիշվելու է չարածը։ Ու մեկը ես պահանջելու եմ ամեն մարդուց ատչոտ։ Ինչ էինք արել այս մի տարվա ընթացքում։ Ինչ արել։ Եղբայր, դու ես հողի վրա ապրում ես, այս ջուրը խմում ես, այս հացը ուտում ես։ Ինչ ես արել։ Գնացել ես գործի եկել ես։ Մալադեց։ Երբ որ ուրիշ մարդիկ իրանց կյանքն են վտանգել։ Ես չեմ պահանջում, որ ամեն մեկը վտանգի իր կյանքը գնա պատերազմի։ Իմիջիայլոց պատերազմը ամեն մեկի բանը չի։ Այդ պատերազմելու համար էլ է տաղանդ պետք։ Ես ձեզ հավաստիացնում եմ, ես ծանոթ եմ այն տղեկի հետ, որոնք որ տաղանդում են պատերազմին։ Սենց կստացի նայում ես հիմնականում սես նիհար, բան սես տղեկ են։ Բայց պատերազմի աստվածներ են, որտեղ որ նա կանցնելով 44 օրվա այդ դժողքի մեջ սաղ են մնացել։ Բայց գոնեստեղ եղի հայ։ Ասա այդ քո բանը, ինչ ես տունը նստե անհանգստանում ես Հայաստանում ոնց ալնելու։ Վատ ալնելու ընկեր։ Վատ ալնելու Հայաստանում։ Որտեղ ընդդիմության միտինգներին մի այսօր մի 500 հոգի մարդ է գալու։ Ընդդիմությանն էլ պարոնայք նախագաներ, միացեք։ Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան, Բակո Սահակյան։ Միացեք, խնդրում եմ ձեզ։ Արկադի Ղուկասյանը ստեղ չի, դրա համար չեմ ասում իր անունը։ Այստեղ Հայաստանում է Երևան։ Հայաստան եկել է։ Հա, ներողություն, Արկադի Ղուկասյան։ Կամ Արցախում է, կամ այստեղ է երբեմն բուժման, դե գիտեք որ այնտեղ մի ավանտյուրիստ բան կար, ինքը գիտեք որ բանում է։ Առողջական լուրջ խնդիրներ ունի, երբեմն։ Հա, գիտեի։ Ես խնդրում եմ ձեզ միանալ, սաղ մի կողմի վրա դնել։ 15 վարչապետեր, երկուսի անունը չեմ տալիս, Արմեն եւ Արամ Սարգսյաններ։ 14 թե 15 վարչապետեր, հոգեվոր առաջնորդներ, առաջնորդ եւ հոգեվոր։ Եթե 4 հոգի միանան, շատ մարդիկ կմիանան իրանց։ Միացեք, էլ չի լինի, Նիկոլը չի տալու, ինքը թուղ չի ստորագրելու։ Ինքը սաղին գցեց, անցած շաբաթ Նիկոլն ու իր տուսապարկերը գցեցին Ռուսաստանը, իմիջայլոց էդ էլ ասել։ Հա, դրանք հատուկ։ Ստացվեց, նենց ինչ էր կատարվում։ Հա, իրանց մոտ ստացվեց, ուզում եմ ասել, այս ծերից ուզում եմ ասեմ, որ Վլադիմիր Պուտինին հասնում է։ Հա, լուրջ եմ ասում։ Իրան հասնում է, որ իրան գցեցին։ Ուրեմն եթե ուշադիր լինեիք, պատերազմը այս առաջի կրակոցները եւ
միաժամանակ Նիկոլի բանը հայկական ժամանակը ինչ է իր ԶԼՄ-ները սկսեցին տպագրել ահավոր թվեր մեր կորուստների։ Իսկ հենց առաջի րոպեներից ահու սարսափ էին մտցնում, որ մենք ունենք շատ զոհեր, ես դրա համար չեմ հավատում այդ 50 հոգուն, որ մենք ունենք մեծ կորուստներ, շատ զոհեր, Աստված այդպես չլինի։ դե լավ, ես հուսով եմ։ Պլանը էլի նույնն էր, որ տալ զոհեր, հա, շատ։ Մի քանի օր պետք է ջարդներ, որտեղ երբ որ բանակին իրար հակասող հրամաններ են տալիս, հա, տեղում հրամանատար ինքը արդեն չգիտի ինչ անի։ Միաժամանակ այդ ահաբեկիչ ինֆորմացիայի հետ, իմիջիայլոց սուտ ինֆորմացիայի հետ սկսվեց հակառուսական քարոզ ազգային ժողովում եւ որոշ ուսապարկերի կողմից։ Դուք այնքան էին դուխար է, ինչ ասես, բանը, եթե Ռուսաստանը բանը այդ պահպանության բարձիկ է, մենք հələ պետք է տեսնենք ինքը բարձիկ է, թե փուչիկ է, կամ ինքը կկատարի իր պարտականությունները, կամ մենք ուրիշ դաշնակից ման կգա, հələ մի հատ ձեզ նայեք։ Տետատետ էին նրա բանան Պուտինի։ Հա, Պուտինի հետ տեսա ինչ արել։ Լուլուն ասեց նայա Պուտին։ Լուլուն։ Ես ասեմ, Մեղա քեզ Աստված, էլի։ ես ասեմ, այս ֆոնին ամենաողբերգական։ Շմայսի վրա եք զարմանում։ Շմայսը Սոկրատեսն է, ասեմ ձեզ, Լուլուի համեմատ։ Լուլուն ու այն ղուժ բազը։ Լուլուն, ղուժ բազը, չոլկա նազոն։ Այն ընդ մեր կողքից մռութով կան, չգիտեմ դե դրանց անունները, ճիշտ ասած ավելորդ ինֆորմացիա։ Շմայսի վրա եք զարմացել։ Շմայսը Արիստոտելն է Պլատոնի ձեռը բռնած, ձեր համեմատ։ Որտեղ այն Շմայսը գոնե միջալոց հայրենիքա պաշտպանել։ Գոնե բան, իրոք sense բան մարդ է ինքը, հայրենասեր մարդ է։ Դուք դուք դաժե այդ չեք։ Ու միջալոց Շմայսին հայտնի վիդեոն, որտեղ ինքան այս, հա, շատ ավելի լավ է, քան թե այն բլթացնելը, որ դուք բլթացնում եք։ Իսկ Լուլուն ուզում է Պուտինի հետ ածին հանդիպել։ Ինչ տղամարդ չի մնացել, ստե։ Դե իր կողքինը հաստատ չի մնացել։ Ու այդ սկսվում է դուս այդ հակառուսական հարձակումը։ Ռուսները իրիկվա կողմ իմիջալուց, հենց ռուսներն են կակնացնում ադրբեջանցիների հարձակումը։ Որ մենք դե 4 ինձ իմիջալուց տեղից են ասել տղեկը, որտեղ մինչև ջոկատներ եկան հասան, դե ժամանակ անցավ, հա։ Մենք 4 բան չէինք կորցնի, դիրք ավելի շատ կկորցնենք։ Ռուսները այդ կասեցրեցին։ Չանցավ պլանը Նիկոլի, դրա համար եմ ասում, չանցավ։ Ու Նիկոլը հիմա կծում է Ռուսաստանը ու հանդիպում է պլանավորել Ալիևի հետ, որտեղ Բրյուսելում։ Տոն լավ է։ Սարաչինյանական լավ ասեց, հիմա Ալիևն ու Նիկոլը պիտի հանդիպեն։ Բա մեր շահն է ով ներկայացնելու։ Հա, շատ լավ է, ճիշտ է։ Երկու թուրքամետ ղեկավար հանդիպելու են, որ պաշտպանեն Ադրբեջանի շահերը։ Ձեզ ասեմ, ես ինչ եմ ասում, էլ իր ստորագրածից խոսացից շատ քիչ բանակը։ Մեր շահերը Սյունիքում պաշտպանում են մեր տղեկը։ Ըստ հիմա սենց է։ Դրա համար մի հատ է վերադառնանք մեր թեմային։ Հարգելի նախագահներ նախկինում, հարգելի վարչապետներ նախկինում։ Դուք ինչ եք անում։ Չեմ ուզում ավելի կոշտ կոպիտ սխալ է հիմա։ Ես խնդրում եմ դուք էլ սկսեք պաշտպանել մեր շահերը ավելի ակնառու, ավելի ակնհայտ։ Շատ եմ խնդրում ձեզ։ Ձեզ էլ կարամ ասեմ, վաղը երբ որ Նիկոլին եւ նիկոլականները դատվեն, ամեն մի անցած օր պատասխանա պահանջվելու, ով ինչ արել, եւ ամենակարևորը, ով ինչ չի արել, ով ինչ կարար անել, բայց չի արել։ Նայեք, սրանք թշնամի են, էս պարզ է, այստեղ չկա թեմա խոսալու։ Կան ասես մի խումբ թշնամիներ, կա 500, 400-ից 500 հազար թուրք,
բաց թուրք, այդ նիկոլականներն են։ Եվ կա չկազմակերպված միացտվար զանգված ջհան, կազմակերպեք, կյանքներիդ մեռնեն, ուշքի եկեք։ Քանի են քչականակ ազգը գնացել է Սյունիք պաշտպանելու, այն մնացածը, ում համար որ պատերազմը իր խելքի բանը չի, դա ամոթ բան չի, հավատացեք։ Ամեն մեկը իր տաղաններն ունի։ Դուք գոնե ինքնակազմակերպվեք ստեղ։ Ով որ սաղկյանք հայ չի եղել է քաղաքացի, չգիտեմ, լավ մենեջեր, սիրող հայր, սկսեք դառնալ հայ։ Այդ շատ ծանր պրոցես է, ինքը անհանգստություն է պատճառում։ Մինչև հայ դառնաք հետ գա, կարող է ձեր կապուչինոները սառի կասկադում, ոչինչ, թազեն կեփեն։ Սկսեք տեղից շարժվել, ամեն մեկը ձեր տեղում։ Մի հատ էլ ասեմ, պրոբլեմը Նիկոլը չի ու նիկոլականները չէ, սրանք թշնամի են։ Պրոբլեմը այս կես միլիոն թուրքերն են Հայաստանում, որից մի մասն է ոստիկանությունում կարմիր բերետավոր են։ Դրանք սաղ բանով են թուրքել իրանց ստորաբաժանումով, խոսք եմ տվել ամեն ինտերվյուին ասեմ։ Իշխանափոխությունից հետո, որը որ շատ մոտիկ ալնելու։ Հիշենք ես ամառը ինչ եմ ասել, որը ստեղ բանը։ Ես շատ անհանգստացա, հա։ Ջղայնաց։ Իզուր ջղայնաց, ասել եմ տարվա վերջ։ Այսօր էլ եմ ասում, տարվա վերջ։ Մաքսիմում պլյուս եթե սխալվում եմ, գիտեք ինչի կարամ սխալվեմ, մաքսիմում մի ամիս, մաքսիմում, որտեղ այնտեղ արանքը նոր տարի է ագնում։ Այս մասան, որ կապուչինո է խմում, հետո սկսելու է բութ ծամել։ Այդ բանը, չէ, նայեք, մեր համար Արցախը։ Այդ թանկացում, հայտարարություն, այդ նոր տարի ո՞նց է։ Անժելա, ինձ մի ասեք, հա որ Հայաստան։ Ուրեմն նայեք, դա սուտ է։ Սուտ է։ Հայաստանում շատ փող կա, շատ։ Ուրիշ հարցը, որ այդ փողը միշտ վերևն է։ Հա, հիմա էլ Նիկոլի գրպանն է։ Հա, հիմա ավելի շատ է Նիկոլի Չէ, գրպանը։ նախկին արտգործնախարարը մեծ շնորհակալություն է հայտնել Նիկոլին։ Այդ որ մեկը։ Ադրբեջանի։ Հա, ճիշտ է, կարդացել եմ։ Դե դա նորություն չի։ Ուրեմն Նիկոլի, Ալեն Սիմոնյանի, Արմեն Յախկի, Արմեն Գրիգորյանի ելում իրանց արտահայտությունները ադրբեջանական ԶԼՄ-ները եւ Telegram կանալները մեկից արտատպում են։ Ես քանի որ ամեն օր կարդում եմ, հա, բանը ռուսերեն գիտեմ, օգտվում եմ դրանից։ Անգլում ասում է Սյունիքի այդ մարդիկ եկել են իրանց հողը։ Վարկյանական իրանք արտատպում են։ Հո։ Այնց որ ես ինչ եմ ասում, այս մարդիկ թշնամի են, դուս ես այս մարդկանց հարց չունեմ տալու։ Այս կես միլիոնը թուրք են։ Հիմա հարցը, այս մնացած 1.5 միլիոնը դուք ով եք։ Ուրեմն այստեղ մի մասը հաստատ հայ են ու բան հայ ազգից են։ Այդ մարդիկ դուրս են գալիս փողոց, այդ մարդիկ պաշտպանում են Սյունիքում Հայաստանը եւ ամեն ինչ անում են։ Այն մնացածները տովեք։ Ցույց տվեք ինչ ազգ եք դուք։ Մենք ռեալ կորցնում ենք այս պետությունը։ Դուք որ գնում եք, նայեք, ես այդ օրինակը բերել եմ, եկեք մի հատ է բերեմ։ Սեպտեմբերի 26-ը անցած տարվա շաբաթ օր էր, ճիշտ է։ Որը սեպտեմբերի 25-ը, դուք լավ եմ հիշում, ուրբաթ օր էր։ Հիմա կասկածում եք, որ Հադրութում, Շուշիում, Մատաղիսում, առավոտ մարդիկ արթնացել են եւ գնում էին գործի։ Ինչ, արդեն քանի տարի իրանք առավոտ արթնանում են, չէ, նախաճաշում են, գնում են գործի։ Իրանք էլ են գնում գործի, համոզված լինելով, որ այս իրանք կյանքը չի փոխվելու, հա, չի խաթարվելու։ Ինչ կարա լինի։ Ինքը երկար տարիներ այս կյանքով ապրում է։ Առավոտ արթնանում է, նախաճաշում է, երեխեքը գնում են դպրոց, ինքը գնում է գործի։ Հիմա կարա գնա գործի։ Եթե իհարկե ողջ է մնացել, եթե երեխեքին չեն սպանել, եթե իրան չեն սպանել։ Հադրութիները այսօր ընկած են Երևանի փողոցներում բան են, կոմպենսացիա են պահանջում։ Ինչի՞ է ձեզ թվում, որ ձեր հետ չի կարա կատարվի։ Ես դիմում եմ
բոլորին նշանակություն չունի թե դուք որտեղ եք ապրում Գյումրիում, Գորիսում, Լոռիում, Ստեփանավանում, ասենք Կապանում, Երասխում ձեզ թվում է թե դա ձեր հետ չի կարող կատարվի ինքն է ոնց կարող կատարվի ու գիտեք ոնց այս sense մի օրվա մեջ մոտ կես միլիոն մարդ սպասում է երբ է թուրքը գալու դու իր հայրենակիցները երբ են գալու Հարյունակիցները, այո։ Ես ուրիշ ձևի այդ մարդկանց չեմ որակավորելու։ Այն մնացած միլիոն ու կես կամ դուք անազգ եք, անհայրենիք եք, կամ սկսեք հայ դառնալ։ Սկսեք հայ դառնալ, թե չէ ամեն ինչ կկորցնեք։ Համ ձեր այդ աշխատանքը, ձեր տունը, ձեր կյանքը, ձեր երեխեքին։ Թող ձեզ չթվա, թե ձեր հետ չի կարա կատարվի, կարա կատարվի։ Եթե պատրաստ չեք, իսկականից գնացեք, չգիտեմ ուր եք գնում։ Պսկով եք գնում, Ռոտերդամ եք գնում։ Դե մարդը է դա Պսկովը, չեմ կարող հասկանալ։ Չնայած շատ սիրուն քաղաքագիր չէ, հա։ Բայց չէ էլի։ Ես տես 23 տարի Մոսկվայում ապրելով տենց է չսովորա այդ քաղաքին։ Չկարացա։ Ինչ մի բան էլ ինչ որ ուզում էի խոսել, չեմ կարող նշել։ Նոյեմբերի 26-ին Սոչիում կայանալու երակողմ հանդիպում Պուտին Նիկոլ Փաշինյան։ Об этом сообщили. Երակողմ, ուրեմն երրորդ կողմն է դիլնի, Պուտին Նիկոլ Եվ Ալիև։ Նոյեմբերի 26-ին, այդ նոր են գրել, այդ նոր բանն է ինչ-որ։ Նոր է։ Մեծ մինչև Բրյուսել։ Դե նույն մինչև խոսում էի, հետաքրքիր լուրեր է գալիս։ Ես կարծում եմ, որ Պուտինը հասկացել է, որ իրանք գցում են։ Էլ եմ ասում, Պուտինին հասնում է, ընդ որում այդ ոչ միայն իմ կարծիքն է։ Դա շատ ռուս հայրենասեր այն sense սեգմենտ կա։ Նաև իրանց կարծիքն է։ Ուրեմն մինչև ըստեղ էս սրա հետ սիլիբիլի են անում, փորձում են Էրդողանի, Ալիևի հետ ինչ-որ հավասարակշռված, ինչ-որ քաղաքականություն վարեն։ Էրդողանը Գորշ գայլերի բան այդ առաջնորդի հետ քարտեզով նկարում է, որտեղ Ռուսաստանի կեսը դա Թուրքիա է, Հայաստան ընդհանրապես գոյություն չունի, ու ցած իրանք համարում են, որ դա նորմալ է։ Ու ռուս այդ հայրենասեր սեգմենտը ինքը օրինակ համոզված է, որ Ադրբեջանը չես կարա հիմա փոքես Թուրքիայից ու էլի հետ բերես Ռուսաստանի ազդեցության տակ, չես կարա հիմա, դա հնարավոր բան չի։ Հա, բոլորն է հասկանում են, որ հիմա Ռուսաստանը չի կարա այդտեղ պատերազմի։ Իր համար շատ ավելի կարևոր է Ուկրաինան, որտեղի միջայլոց ոչ մի օր չի լռում հրետանին, ոչ թե կրակոցները, հրետանին չի լռում։ Այնտեղ Ռուսաստանին դե հա, ասենց ոնց են շան պոչիցա քաշում, հա, այնտեղ քաշում են։ Դրա համար Ռուսաստանը պետք է որ այդտեղ հանգիստ լինի, բայց եկեք հələ մի հատ այդ մեծ գեոքաղաքականությունը միան դնենք, էլի։ Մեծ խնդալս գալիս է, որ Հայաստանի ստուդիաները մտքով ես էլ եմ դրանով զբաղվում, խոսում են մեծ գեոքաղաքականությունից, Բայդենից, ոչ։ Մենք ինչ ենք անում, եղբայր։ Մենք երբ ենք մեզ հավաքելու ու պաշտպանելու մեր հողը, ու ինչքան էլ որ թշնամին ավելի շատ զենք չունենա, եկեք թող մեզ չթվա թե մենք չենք կարա։ Մենք այսօր կարանք մի քառակուսի մետր չտանք մեր հողից։ Հետ բերելը չգիտեմ, այդ ավելի դժվար է։ Երբ որ դու հարցակվում ես, այդ այնտեղ առավելություն է պետք ունենալ 1-3-ի, բայց մենք այսօր գոնե կարանք էլ չտանք։ Ու մենք էլ չենք տալու։ Ու այդ կսկսվի Սյունիքից։ Հարուշ։ Այսօր Անդրանիկ Ներթևանյան հետաքրքիր բան գրել Նիկոլը եւ Արյունը։ Նիկոլ Փաշինյանի համար ՀՀ քաղաքացին հպարտ կամ ոչ այդքան ոչ միայն տուգանքի մանիպուլյացիայի մատերիալ է, այլ նաև ադրբեջանական թնդանոթի մսացու։ Նիկոլը սահմանազատում ու սահմանագծում իրականացնում է հայ զինվորի արյան գնով։ Ինքը խոստացել է տալ թղթով,
բայց հանձնում է արյան։ Նոյեմբերի 16-ին տեղի ունեցած Աստվածի վառ ապացույցն է։ Ըստ իրեն այդպիսով հնարավոր կլինի խուսափել Նիկոլ Դավաճանից եւ ներկայանալ Նիկոլ Փրկիչ կարգախոսով։ Ինքը սուրում է բոլորիդ, հպարտանում է բոլորովդ, հոնարվում է բոլորիդ առաջ եւ թափում բոլորիդ արյունը։ Շատ իրեթ շատ հետաքրքիր բան է գրել։ 2008 թվականի մարտի 1-ից սկսած։ Նիկոլը ոչ Դավաճանն է, ոչ չգիտեմ ինչ է։ Նիկոլը ԲՏ է։ Ինքը տենց է կմնա պատմության մեջ։ 2008 թվականի մարտի 1-ը ակնհայտ է, Արուն թափած մարդը, էլ Արունից չի վախենում։ Դες մինչև ընտրություն է ասել, բայց այդ կես միլիոնանոց զանգվածը թուրքերի եւ այս 1.3, հա չէ, թուրքերի, բացի բաց թուրքերի, նու մոտ կես միլիոն, չգիտեմ, 400,000-ից կես միլիոն։ Եվ մոտ 1.300,000 չկայացած ազգի մարդիկ անենց արեցին, որ նա վերընտրվեց։ Բայց դա ոչ մի բան չի փոխում։ Ես տեսնում եմ ոնց են հայերը, հայ ազգը ոնց է ոտքի կանգնում եւ մենք կվերադարձնենք մեր հայրենիքը, հավատացեք։ Ես սռոկերն է ասեցի, չէ՞։ Ասի մինչև տարվա վերջ կարծում եմ պլյուս մինուս մի ամիս։ Ну պլյուս, ասենք վատագույն դեպքում մի ամիս։ Այ կտեսնենք։ Մի հատ առանցին ուզում եմ ասեմ Սփյուռքին, որովհետև գիտեմ Սփյուռքից շատ են նայում։ Տեսնում եմ ոնց է ռուսական տառերով, բան աղավաղված հայերենով գրում կամ լատինատառ, առաջերտին խնդրում եմ մի արեք տես բան, չունեք հայկական այբուբեն, ռուսերեն գրեք, տես ավելի բան է, գոնե նորմալ է, էլի, այդ տես հայոց լեզվի հետ տես մի վերաբերվեք տես, դա անհարգանք է, հասկացեք։ Երբ որ ռուսերեն խերոս եք գրում, դա հնարավոր չի կարդալ։ Հարգելի Սփյուռք, գիտեմ, որ շատ եք նայում ընդդիմադիր վիդեոներ, գիտեմ, որ ձեր սիրտը ընդեղ մխկտում է, եթե ունեք, ասենք մի $100 կարող է կամ $50 կարող է ուղարկեք Հայաստան, ու այդ գիշեր հանգիստ քնեք, որ հայրենիքին օգնեցիք, 1000 ներողություն եմ խնդրում, քանի որ վիճակը շատ վատ է, այսօր դա բավական չի։ Հայաստանում ռեալ մոտ 2 միլիոն մարդ է մնացել։ Նիկոլականները գնալու են, բարի ճանապարհ իրանց, բայց շատ նիկոլականները, դե նիկոլական թուրքերը, լավ։ Մի անպայման չի իրանց ազգությամբ ասել, նիկոլականը արդեն ազգ է, էլի, թուրքամետ նիկոլականները իրեն գնալու են ու շարունակելու են գնալ։ Այդ կնոջը նայեք, որ պաշտպանում է Նիկոլին, ասում էր, շատ լավ են, շատ էլ լավ է, թող թուրքերը գան Հայաստան, մեր գերիների շատ լավ են պահում։ Հիմա գծված նայեք, թե երեք ինչ էր ասում ինքը։ Ինչ էր ասում։ Այդ ձեր նշած գիրը։ Բան է, պորնոն։ Չգիտեմ դե ես հիմա դες բանը չեմ։ Չգիտեմ ումի, չգիտեմ ինչ է։ Հա, բան էր, հա, երեք նենց էր վժում, էլի չմոտիկանաք, չասեք սրա մասին ես, ասա նրա մասին ես, այսօր հիշեց, հա, այսօր երեք հիշեց, որ ինքը բանը մենակ աղջիկ է մեծացնում։ Այդ երեխեն մեղք է։ Ինքը вообще վեճի չի, բայց այդ երեխեն մեղք է, ես պատկերացնում դրա ձեռը այդ երեխեն ինչ է մեծանալու, էլի։ Ես շարունակեմ Սփյուռքին, հարգելի Սփյուռք, շատ է պետք, որ դուք վերադառնաք հայրենիք։ Եթե դուք ձև չեք անում, հա, եթե իրոք ձեր սիրտը ցավում է, ինձ մի հարցրեք, ոնց ուստեղին չեք աշխատելու։ Մի ձև։ Եկեք Հայաստանում հայեր են պետք, եթե դուք ձեզ հայ եք համարում, վերադարձեք Հայաստան։ Դա շատ է պետք։ Հայերը ստեղ ապրել են, ապրում են։ Ու մենք չէ, որ պետք է հայ ազգի պատմությունը մեր վրա պրծնի, այդ գիրքը։ Մենք այդ չպետք է անենք։ Только не в нашу смену։ Հիմա տեսեք դուք ասում եք, չեն կարողանա եւ այլն, այստեղ մեկը ճիշտ է նկատել Նազենի երնոցով, թե, բայց այդ հենց է հաղթանակը, որ հենց այդպես չի տրվում, մեծ ռեսուրս է պետք, մեծ աշխատանք է պետք, մեծ կազմակերպ
պետչական բան ա պետք, գիտակցում ա պետք, սթափություն ա պետք, նեղացածություն, ամբիցիաները մի կողմ դնել ա պետք, միավորվել ա պետք, դուրս գալ ա պետք, այսինքն հազարը մի բան ա պետք։ Հա, իհարկե։ Իհարկե պետք է։ Բայց ես չի որ այդ Նազերին որ չասել, մենք չենք հասկանալու որ այդ պետք Չէ, է։ հիմա որ դուք հա, որ ասում եք բանա, Ես ասում եմ, որ առաջնորդները պետք է միանան, Սփյուռքի հայ ազգի ներկայացուցիչները պետք է վերադառնան հայրենիք, նիկոլական թուրքերը պետք է սլնեն այստեղից գնան, եւ ով որ կարում է պատերազմի տաղանդ ունի, պետք է գնա Սյունիք, ու մենք Սյունիքը չպետք է հանձնենք։ Մենք հələ այսօր չպետք է հանձնենք Սյունիքը, իսկ վաղը մենք հետ կբերենք Արցախը։ Դրա համար էս դրոշը ստե եղելա կա ու մնալու է։ Արցախի անունը ոչ ոք չմտածի, որ մենք մոռանալու ենք։ Սիրելի արցախցիք, մի մոռացեք։ Հա, այս դրոշը պետք է ստեղ մնա, որ նիկոլականները մտնեն այս վիդեոն նայելու, սկսեն բանը, վրեկներից ծուխ գա, ու սենց մի հատ հարյունոտ մսակույթ դառնան։ Ես խնդրում եմ վերջացնենք մեր ինտերվյուն, որ ես գնամ միտինգի։ Կարին Տոնոյանը կազմակերպել էր ակցիա Ոչ միայն, դեռ Զարթոն բանը, կուսակցությունը, Արամը Զոհրաբյան եւ այլն։ Պետք է բոլորը միանան, եւ անդադ կոչեր են անում, ինչ մենք հիմա դադարեցնում ենք, մենք ենք միանում, կոչ ենք անում բոլորին գնալ հանրապետության հրապարակ, բայց անշուշտ ժամանակը կյանքը, այսպես ասենք, ձևավորել է քաղաքական էլիտան, այո, հիմնականում չվախենանք ասեմ պարոն Գրիգորյան, արցախցիներից, այո, նախ Արցախի նախագահներ, Հայաստանի Հանրապետության նախագահներ, մենք ունեցել ենք նաև շատ լավ վարչապետեր Հայաստանի Հանրապետությունում, ունեցենք հոգևոր կան այլ ուժեր, բայց առաջնորդությամբ նախագահների եւ հոգևոր առաջնորդի, այո։ Գիտեք ինչի։ Բոլորը Մի որ ասեմ, պետք է ասեն ասեց։ Արցախցու Սյունիքցու արունը խառնած չի։ Բա։ Որտեղ իրենց մոտ ինքնապաշտպանական ունածը շատ ավելի ուժեղ է աշխատել թշնամին հասկացել են, էլի որ այդ թշնամու հետ հենց մի քիչ բանը թուլանում են, ինքը իրանց մորթում է։ Բաքուն, Սումգայիթը 1 տարի առաջ, ախր 1 տարի առաջ եղավ, 3 չի առաջ որ 5 օր առաջ Տարոն Սարգսյանի խոշտանգած ուղարկեցին։ Գերիներին խոշտանգած ուղարկում են։ Այդ մարդը բանով հայտարարում է, այնպես որ այո, չպետք է վախենալ այդ նախկին բառից։ Նախկին բառը շատ էր նախկինները բառը, այն նախկինները, որ մեծ Արցախ էին մեզ բերել, ճիշտ է, ազատագրված, մեծ Արցախ, որ 82%-ը, 82 թե 84%-ը Նիկոլա տվեց թշնամուն։ Դա անվտանգ երկիր էին տվել, խաղաղով կպատկերացնել, որ ասեն սարսափած պիտի նստենք, սպասենք, գիշերը Սիսյանն է տալիս, Սյունիքն է տալիս, թե Թուրքիա մի պատրվակով Երևան կուղարկի 5000 օրինակ քուրդ, հետևից կգա ասի տերորիստներ են գալիս են կոտորելու, ոնց որ Սիրիայում, չէ՞։ Հա, սիրիական տարբերակը շատ են ուզում օգտագործել։ Դենա բերելա Նախիջևան, էլի բանն է, իսլամական։ Նախիջևանի ուղղությամբ սահմանը ինչքան է մոտեցրել մեզ, ծպտուն չկա սրանցից, դե ինչ ասեն, սրանք ասում են դե իրաց հողերն է։ Այս մարդկանց համար Հայաստանը այդ բանա։ Հայաստան հայրենիքը այդ Ադրբեջանին։ Նայեք, իմ կարծիքով ստեղ պետք է լինել ռացիոնալ։ Եթե այսօր, այս իրավիճակում որ կա, ուրեմն մեզ պետք են այսպես ասած, արցախցի նախկինները, որ մենք էլի պայքարենք ու պահենք Սյունիքը հետ բերենք Արցախը, ուրեմն իրանք պետք են վերջացավ։ Հետո ձեզ ասեմ իմ միջանից, եթե դուք ակտիվ լինեք, հարգելի այսպես ասած ազգ, ուրեմն դուք մի թույլ տվեք, որ կոռուպցիա ծաղկես երկրում։ Չեք էլ լեզուներդ, քամակներդ կողը վերընկի։ Հիմա չէ, բա հիմա էսի։ Հիմա, բա առաջ ինչի եք բանը։ Այդ 10,000 դրամը խեք վեկալում եք հանրապետական ընտրում։ Դուք չեք արել։ Դուք չեք արել, նույն հանրապետականի վախտով։ Այդ ինչ օթում են ինչ է այդ մարդիկ, չէ։ Դուք եք թույլ տվել, ուրեմն վաղը թույլ չեք տա։
Ու առաջինը ես թույլ չեմ տա, բայց եթե այսօր պետք են Սերժ Սարգսյանը, Ռոբերտ Քոչարյանը, Բակո Սահակյանը, Արկադի Ղուկասյանը, Ուրեմն պետք է։ որ մենք պահենք Հայաստանը եւ վաղը հետ բերենք Արցախը, ուրեմն իրար պետք է գան իշխանության, վերջացավ։ Պարոնայք նախագաներ, խնդրում եմ ձեզ, կոչ եմ անում, չգիտեմ, էլ ինչ ասեմ։ Ամեն ինչ մի կողմ դրեք։ Սաղ մի կողմ դրեք։ Վերջին հարվածը։ Միացեք, Վերջին խնդրում եմ ձեզ։ Եթե դուք միանաք, պատկերացնում եք, քանի 100,000 հոգի ոտիկ կայնեն։ Շնորհակալություն, կոչ Ձեզ ենք անում հիմա շնորհակալություն։ բոլորը գնալ Հանրապետության հրապարակ, այնտեղ հանրահավաք է, ակցիաները շարունակվում են եւ եթե փողոց նորից կարճ ասեք, այն որ փողոցները փակում են, այն մարդկանց որ ասում են նա թողեք ես ճամփա տվեք գնամ։ Ինչ մենակ կարան վիրավորեն։ Լավ, առանց վիրավորելու ասեմ, փորձեք հայ դառնաք։ Նայեք, դուք հիմա բան ասում եմ, լավ մենեջեր եք, հնարավոր է լավ հայր եք, չգիտեմ, բարի հարևան եք, հա։ Փորձեք ազգություն ձեռք բերել։ Թքած ունեմ ես ձեր աշխատանքի վրա։ Քանի կոպեկ արժի ձեր աշխատանքի գնալը, երբ որ վաղը կամ այսօր թուրքը փորձում է մտնել մեր հայրենիք, դուք աննորմալ եք։ Ու երբ որ դուք առավոտ թքած ունենալով հայրենիքի վրա փորձում եք ժամանակին հասնել աշխատանքի, հիշեք բանը 2020 թվական սեպտեմբերի 25 նույն ձևի հադրութցիները, շուշեցիները, մատաղիսցիները Այնպես նստած է։ չէ գնում էին աշխատանքի եւ իրանց էլ էր թվում, որ դա ամենակարևորն է աշխատանքից չուշանալը։ Ու մի կարծեք, որ այդ ձեր չի կատարվելու, կատարվելու է։ Բայց հələ հարց է այդ ժամանակ ձեր ընտանիքի անդամները բոլորը ողջ են լինելու, թե չէ։ Ուշքի եկեք, փորձեք հայ դառնալ։ Գնացի ես։ Շնորհակալություն, որ հետևում եք մեզ։ Այս պահին Հանրապետության հրապարակում հանրահավաք է։ Նորից կոչ բոլորդ գնացեք Հանրապետության հրապարակ։ Ստեսություն։